Հանրապետությունում ժամը 20:30 րոպե, երկիր մեդիայի եթերում դուք դիտում եք երկիրն այսօրի հիմնական թողարկումը, ես Սիլվի Մուրադյանն եմ, բարի երեկո։ Առաջարկում եմ մնալ մեր եթերում և հետևել Հայաստանում և աշխարհում կատարվող կարևորագույն իրադարձություններին։ Հայաստանյան իշխանությունը Արցախից բռնի տեղահանվածների համար իրականացնում է երկու մեծ ու կարևոր ծրագիր, սակայն դրանցից մեկն իրատեսական է, մյուսը ոչ, ասում է Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը։ Այսպիսով 40+10 ծրագրի բոլոր շահառուները մինչև ապրիլի 1-ը կշարունակեն մեկ շնչին ստանալ ընդհանուր առմամբ 50,000 դրամ, իսկ դրանից հետո շահառուների թիվը կնվազի։ Բանն այն է, որ ապրիլի 1-ից հետո ծրագրից կօգտվեն միայն թոշակառուները, անչափահասները, առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող անձինք։ Գասյանի խոսքով, չլուծելով մարդկանց բնակարանային ու աշխատանքային հարցերը, հայաստանյան իշխանությունները փորձում են մասնատել, խմբերի բաժանել ծրագրի շահառուներին, ինչն այսօրվա իրականության հետ որևէ աղերս չունի։ Փաստը արձանագրվել է, որ այն ծրագրերը, որոնք արցախցիների համար ներ են դրել, դա ուղղակի արտագաղթի ծրագիր է, խթանում է նրան, որ արցախցիները չկարողանան համակերպվել Հայաստանում, մեր հայրենիքի այս հատվածում և թողնել այդ անճարությունից հեռանալ այլ տեղեր աշխատանքի փնտրտուքի համար։ Գասյանի խոսքով, հայաստանյան իշխանություններն իրավիճակը ներկայացնում են անհասկանալի ու չհիմնավորված պատճառաբանությամբ։ Թե իբր արցախցիների լայն շրջանակի հետ քննարկումներ են արել, հաշվի են առել արցախցիների դիտարկումները, առաջարկները, բայց ես համոզված եմ, որ դա սուտ են խոսում, ով են այդ արցախցիները, որոնք առաջարկություններ են արել և ինչից ելնելով են այդ առաջարկություններ արել, որ այսօր հնարավոր է գոյատևել ոչ թե շնչին 50,000 դրամական գումարով, այլ 30,000-ով և այն էլ ընտանիքի ոչ բոլոր անդամներին։ Դավիթ Գալստյանը համոզված է, Արցախի Հանրապետության ոչ գործադիր իշխանության և ոչ էլ օրենսդիրի հետ որևէ նմանատիպ քննարկում չի եղել։ Ունենք նաև տեղեկություններ, որ այն բնակարանային ծրագիրը, որը ամիսներ առաջ ներ է դրվել, այսօր այդ ծրագիրը չի գործում, քանի որ դա ոչ իրատեսական ծրագիր է, ունենք 5 հոգանոց ընտանիք, որում 3 անչափահաս երեխա կա և հայրն ու մայրը աշխատում են։ Այսօր բոլորս գիտենք, որ հեռավոր համայնքներում աշխատանք չկա և հիմնականում աշխատանքի առումով Երևանում և Երևանի շրջակա համայնքներում ու քաղաքներում են բնակեց հիմնավորվել արցախցիները կամ մարզկենտրոններում, որտեղ այդ ծրագիրը գործում է 3 միլիոն, ասենք, սերտիֆիկատով։ Գալստյանը նկատում է, 5 հոգանոց ընտանիքը չի կարող 15 միլիոն դրամով այդ բնակավայրերում տուն ձեռք բերել։ Ավելին, երկու աշխատող, որոնք ունեն միջին եկամուտ, բավարար չէ, որ բանկը նրանց իպոտեկով վարկ տրամադրի։ Առ այսօր չեն օգտվել մարդիկ, կան, որ կարող է ստացել են այդ սերտիֆիկատները, բայց չեն կարողանում դա իրացնել, հաշվի առնելով նորից եմ կրկնում եկամտի անբավարար մակարդակը։ Այս ամենից զատ, օրվա իշխանություններն իրենց որոշումների մեջ ոչ միայն ունեն թերացումներ, մի բան էլ ավելին, հաշվի չեն առել միջազգային այն նորմը, երբ տվյալ պետությունը մարդուն տալիս է փախստականի կարգավիճակ, միջազգային նորմերին համապատասխան փախստականներին թույլ չի տրվում բնակեցնել սահմանամերձ բնակավայրերում։ Դա անօրինական է ու միջազգային նորմերին հակասող, ասում է Դավիթ Գալստյանն ընդգծելով, բլոկադա, պատերազմ ու բռնի տեղահանում։ Այս իրավիճակում հայտնված մարդկանց ոչ թե սահմանամերձ, այլ ավելի մարզկենտրոնային ու Երևանամերձ համայնքներում պետք է բնակեցնել։ Պատգամավորը նկատում է նաև, օրվա իշխանությունը պատեհ անպատեհ առիթներով ասում է, Արցախը Հայաստան երբևէ չի եղել։ Ավելին, ներակարկառուն ներկայացուցիչներն Արցախը համարում են Ադրբեջանի մաս։ Դավիթ Գալստյանը նաև մեկ այլ գործոնով պայմանավորված համոզված է, հայաստանյան իշխանություններն ամեն ինչ անում են արցախցիները լքեն հայրենիքի այս հատվածն էլ, ինչն է խնդիրը։ Այսպես, 35,000-ից ավելի արցախցիների աշխատանքային եկամուտներից կուտակած գումարներ տեղափոխվել են Հայաստանի Հանրապետության կուտակային կենսաթոշակային ֆոնդ, իսկ համաձայն Արցախի Հանրապետության կուտակային կենսաթոշակների մասին գործող օրենքի, բռնի տեղահանումից հետո օրենքը թույլ է տալիս տեղահանվածներին հետ ստանալ իրենց գումարները, որն ընդհանուր առմամբ կազմում է 17 միլիարդ դրամ։ Գալստյանի խոսքով, փոխարենը հայաստանյան իշխանություններ նոր առաջ նախաձեռնեին, որ այդ գումարները վերադարձվեին արցախցիներին, հակառակ սկսեցին մի գործընթաց, հակասահմանադրական օրենք ընդունեցին, որով թույլ չեն տալիս հիմնադրամներին հետ վերադարձնել արցախցիների գումարները։
Որևէ պատճառաբանում չկա, ոչ այլ ինչ է, քան այդ գումարների հափշտակում։ Հաշվի առնելով այս ստեղծված իրավիճակում, որ այդ գումարները շատ ու շատ սոցիալական հարցեր կլուծի արցախցիների համար, իրենց համար մենք արցախցիներս պրոբլեմատիկ խավ ենք և օր առաջ նրանք փորձում են ձերբազատվել այդ խավից, այլ ոչ թե լուծել մեր խնդիրները։ Գալստյանը նաև տեղեկացրեց, Արցախի ընդդիմադիր պատգամավորները որոշել են դիմել սահմանադրական դատարան վիճարկելու համար հակասահմանադրական նոր օրենքը։ Նրանք հույս ունեն, որ սահմանադրական դատարանն անաչառ կգտնվի ու չի տրվի իշխանությունների այս թեզերին և օրենքով նախատեսված դրույթները կապահովի, որպեսզի արցախցիները կարողանան հետ ստանալ այդ գումարները։ Այս իշխանությունները տակ կաբինետներում նստած որոշումներ են կայացնում, չիմանալով, տեղյակ չլինելով իրական խնդիրներից։ Այս ամենից զատ բռնի տեղահանված արցախցիներն ունեն ավելի կարևոր մտահոգություն. Հայաստանյան իշխանությունները հանկարծ վերջնականապես չփակեն Արցախի հարցը և միջազգային հարթակներում ունեցած անգամ չնչին հնարավորություններով օրակարգում տակ պահեն այն։ Նրանք հույս ունեն, որ գալու է այն օրը, երբ ունենալու ենք այնպիսի իշխանություն, որն առաջ է տանելու հայկական պետական ազգային շահը, այլ ոչ թե սեփականն ու թշնամունը։ Նարնե Ղուկասյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն Այսօր։ Սպիտակ տան ղեկավարի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը դարձել է Ամերիկայի Միացյալ Նահանգների ընտրված նախագահ, հաղթելով դեմոկրատական կուսակցության թեկնածու Քամալա Հարիսին։ Ինչ կարող է փոխել Թրամփի հաղթանակը տարածաշրջանում, ինչ քաղաքականություն կվարի նա և ինչպիսի ընթացք կունենան հակամարտությունները։ Միջազգային ագետ Մենուա Սողոմոնյանի խոսքով այս հարցերին պատասխանելու համար պետք է վերևից նայել աշխարհի քաղաքական քարտեզին և միջազգային քաղաքական պրոցեսները ամբողջության մեջ դիտարկել։ Ըստ միջազգային ագետի, այս պահին կա տպավորություն, որ Միացյալ Նահանգները ստիպված է լինելու իր ռեսուրսները Եվրասիայի 3 թատերաբեմերի մեջ կենտրոնացնել 1-ի կամ 2-ի ուղղությամբ։ Եվրասիայի 3 թատերաբեմերի մեջ կենտրոնացնել 1-ի կամ 2-ի ուղղությամբ։ Եվրասիայում այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների ներգրավմամբ 3 տաք թատերաբեմ կա։ Մեկը հարավարևելյան Ասիան է, որտեղ Չին-Թայվանական հակամարտությունն է հասունանում, մեկը մերձավոր արևելքն է, որտեղ Իսրայելի և Իրանի միջև է հակամարտությունը ընթանում, և երրորդը ընթացող հակամարտությունն է Ուկրաինայում, Ռուսաստանի և Արևմուտքի զենքերն են այստեղ բախվում։ Այսպես կոչված կոնվենցիոնալ իմաստությունը կամ քաղաքական ողջամտությունը հուշում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները 3 թատերաբեմում էլ ուժերի ամբողջական չափով չեն կարող պայքար տանել։ Հետևապես մեկը կամ երկուսը, մեկում կամ երկուսում պետք է իրենց ներկայությունը քչացնեն, իրենց մասնակցությունը քչացնեն և ուժերի տեղաբաշխում կատարեն։ Այս պահիդրությամբ ամենահավանական թատերաբեմը, որտեղից ուժերի տեղաբաշխում դուրս բերում կարող է արվել, թվում է ուկրաինականը։ Մենուա Սողոմոնյանի խոսքով, սակայն, այդուհանդերձ միշտ չէ, որ ընտրված նախագահի ասացն ու ուզածը սինխրոն է ընթանում արտաքին քաղաքականության հետ։ Թեև նախագահի մտածողությունը ազդում է ԱՄՆ արտաքին քաղաքականության վրա, բայց ԱՄՆ արտաքին քաղաքականության վարկագծի ձևավորման հարցում շատ կարևոր է նաև անվտանգային և արտաքին քաղաքական իսթեբլիշմենտների մտածողությունը։ Եթե իրար հակասում են երկու մտածողություններ, պրեզիդենտի և արտաքին քաղաքական իսթեբլիշմենտում առկա ռազմավարական մտածողությունները, պետք է մենք իրադարձությունների զարգացմանը հետևենք, հասկանանք այս երկու պրեֆերենցիաները, այս երկու մտածողությունները բախվում են, թե կոմպրոմիս է տեղի ունենում և ինչ ազդեցություն է ունենում։ Բայդենը և Քամալա Հարիսը իրենք մարդիկ էին, ովքեր որ հենց պետական մարդիկ էին, իստեբլիշմենտներից էին արտաքին քաղաքականը, հա, և նրանց, հետևապես նրանց մտածողությունը, նրանց անձնական ազդեցությունը այդպես սինխրոն էր ընթանում արտաքին քաղաքական և անվտանգային գերատեսչությունների հետ։ Թրամփը ավելի շատ դրսի մարդ է, ես տեսանկյունից բիզնեսի ոլորտի ներկայացուցիչ է, և նրա մոտ կա այդպիսի մտածողություն, որ առաջնահերթ ուշադրությունը պետք է դարձվի ԱՄՆ-ի վրա, ԱՄՆ-ի ներքինի վրա, America the first, այս ուրեմն կարգախոսն է իրենցը, սա ենթադրում է որոշակի իզոլացիոնիզմ
որոշ տարածաշրջաններից, և ամենահավանականը թվում է ուկրաինականը, որովհետև փաստացի նաև վերջին մեկ տարվա կամ գոնե առնվազն վերջին ամիսների ռազմական գործողությունների դինամիկան վերելուցելով, անգամ չլինելով էլ ռազմագետ, հասկանում ենք, որ այստեղ ուկրաինացիները գնալով պարտվում են։ Իսկ ինչ կտա Ուկրաինայում հակամարտության սառեցումը Հայաստանին, փորձագետի խոսքով այս հարցի պատասխանն էլ միանշանակ չէ։ Համենայն դեպս հնարավորությունները կարծես թե Հայաստանի համար ավելի լավը կլինեն ինչ տեսանկյունից։ Երբ որ Արևմուտքը և Ռուսաստանը իրար հետ հակամարտում են, Թուրքիայի նշանակությունը Ռուսաստանի համար մեծանում է։ Առաջին այն տեսանկյունից, որ Թուրքիայի միջոցով կարողանում է Ռուսաստանը շրջանցել սանկցիաները, և երկրորդը Թուրքիան իր համար չի ստեղծում նոր օջախներ, հակամարտության նոր օջախներ, օրինակ ասենք Միջին Ասիայում, Կենտրոնական Ասիայում կամ Հարավային Կովկասում։ Երբ որ Արևմուտք Ռուսաստան հարաբերությունները այսպիսով մի քիչ, չասենք կբարելավեն, ապա գոնե այդ հակամարտությունը կսառեցվի, թեև սանկցիաները շարունակվելու են, ակնկալելի չէ, որ սանկցիաները անմիջապես կվերանան, կարող է աստիճանաբար վերանան, բայց անմիջապես չեն վերանա, և գումարած դրան մենք տեսնում ենք, որ և բրիքսի գագաթաժողովը դրա ցուցիչն էր, որ արևելքում տնտեսական ձգողության նոր կենտրոն է ձևավորվում, դա էլ նշանակում է, որ առևտրատնտեսական կախվածությունը արևմուտքից նվազելու է, որոշակի նվազման է բերելու, ապա այս պարագայում Թուրքիայի հետ համագործակցության նշանակությունը կարող է նվազել։ Ես ընտրում եմ տերմիններ, բառեր, որոնք որ չափավորություն են արդյունք, կարող է նվազել։ Հայաստանի համար որ վիճակն է, ռուս-թուրքական հարաբերությունների որ տեսակն է, որ վիճակն է ամենավատը կամ ամենավատը։ Առաջինը, երբ որ ռուս-թուրքական հարաբերությունները խիստ լարվում են և տանում են արճակատման և ռազմական բախման, եթե հնարավորություն է լինում, այսպես ասած ոտատակ ենք մենք ընկնում, և երկրորդ, երբ որ ռուս-թուրքական հարաբերությունները ընդհակառակը շատ սերտանում են, համագործակցություն է տեղ ունենում, այսինքն այս դեպքում էլ մեր շահերի հաշվին պայմանավորվածությունների հնարավորություններ են լինում, այսինքն ռուսները և թուրքերը պայմանավորվում են։ Սողոմոնյանի խոսքով, եթե Թուրքիայի դերը նվազի, ապա Ռուսաստանի հետ հարաբերությունները կլինեն մրցակցային, ինչը տեսականորեն Հայաստանին ավելի շատ հնարավորություններ տալիս սեփական շահերը առաջ տանելու համար, սակայն դեռ հարց է, թե Հայաստանի ներքո իշխանությունների համար որոնք են Հայաստանի շահերը։ Կորյուն Սիմոնյան, Հարութ Ապրեսյան, Երկիրն Այսօր։ Կառավարությունը սննդամթերքի անվտանգության մասին Հայաստանի օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծ է ներկայացրել։ Դիմելով նախարարին, Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանը հորդորեց հանձնարարական տալ սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնին, որպեսզի ստուգումներ անցկացնի, հատկապես խոշոր սուպերմարկետներում կաթնամթերքի պիտանելիության ժամկետների խնդրի հետ կապված։ Թաքցվում է առաջի շարքում շահումը այդ կաթնամթերքը, օրինակ երկրորդ շարքում կամ առաջի կատնամթերքի ներքևում, օրինակ ժամկետանցը։ Ես կոնկրետ նման դեպքերի ականատես եղել եմ, և հիմա օրինակ կատնամթերք գնելիս ոչ միայն նայում եմ, թե ինչ բովանդակություն ունի, այլ նայում եմ ժամկետներին։ Շատ հաճախ է ժամկետները թվերը նենց են տպած, չես իմանում, օրինակ 08-ա, թե 08։ Հիմա այս խնդիրները են կարել, այս էլ ձեր լուծելիքը։ COP29-ին ընդառաջ Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարը հարցազրույց է տվել Հայաստանին սպառնալով երկաթյա բռունցքով։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ազգային ժողովի պատիվունամ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Հիշեցնելով այն հանգամանքը, որ Ադրբեջանը հանդես է գալիս հաղթողի դիրքերից, ադրբեջանցի բարձրաստիճան Պաշտոնյան անուղակի նշել է, որ Հայաստանի հետ բանակցություններում գործում է այդ տրամաբանությունը։ Զուգահեռ նախորդին հայտնի դարձավ, որ Թուրքիայի կողմից իրականացվող միջոցառման ժամանակ ադրբեջանցի դեսպանը սպառնացել է Եվրամիությունում Հայաստանի դեսպանին, ինչից հետո պաշտոնական Երևանը ստիպված է եղել հատուկ ընդհացակարգով այդ մասին տեղեկացնել Եվրամիության և Բելգիայի իշխանություններին։ Այս մթնոլորտում ուժի և դրա սպառնալիքի պայմաններում որևէ փաստաթուղթ, ինչ անվանում էլ ունենա, չի կարող մեր տարածաշրջանին երկարաժամկետ խաղաղություն և կայունություն բերել։ Հայաստանյան իշխանության անհամարժեք և տրամաբանություն չունեցող զիջումները նոր ճանապարհ են բացել ադրբեջանական ամբիցիաների և փառասիրության համար, գրել է պատգամավորը։
Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ու Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը լիակատար աջակցություն են հայտնել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը և երկու երկրների միջև խաղաղության համաձայնագրի հնարավորինս շուտ ստորագրմանը։ Այս մասին հայտնում է Ղազախստանի նախագահի պաշտոնական կայքը վկայակոչելով երկու երկրների նախագահների համատեղ հայտարարությունը։ Նախագահները լիակատար աջակցություն են հայտնել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը և համաձայնագրի հնարավորինս շուտ ստորագրմանը, որը թույլ կտա տարածաշրջանում արդար և կայուն խաղաղություն հաստատել, հարգելով երկու պետությունների տարածքային ամբողջականությունը և հիմնվելով 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի վրա, ասված է հայտարարության մեջ։ Նախագահները նաև ընդգծել են Հարավային Կովկասում կայունության կարևորությունը անդրկասպյան միջազգային տրանսպորտային երթուղու զարգացման համար։ Հավելենք, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հրավերով 2024 թվականի նոյեմբերի 4-ից 5-ը Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը պետական այցով գտնվում էր Ֆրանսիայում։ 2020 թվականին Երևանն ու Բաքուն Ռուսաստանի, ԱՄՆ-ի և Եվրամիության միջնորդությամբ ձեռնամուխ են եղել ապագա խաղաղության պայմանագրի քննարկմանը։ 2023 թվականի մայիսի վերջին Հայաստանի վարչապետը հայտարարել է, որ Երևանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը խորհրդային սահմաններում, այսինքն Արցախը ներառյալ։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ առաջիկայում Վլադիմիր Պուտինի և Դոնալդ Թրամփի հնարավոր հեռախոսազրույցի մասին պետք է հարցնել ոչ ռուսական կողմին։ Այս մասին նա ասել է լրագրողներին, պատասխանելով այն հարցին, թե արդյոք Կրեմլում սպասում են, որ Թրամփը Ուկրաինայի հակամարտության կարգավորման հարցով կզանգի Պուտինին, և Ռուսաստանի Դաշնության նախագահը պատրաստ է արդյոք պատասխանել այդ հեռախոսազանգին։ Հավանաբար այդ հարցը մեզ չպետք է ուղղել։ Եվս մեկ անգամ հիշեցնում եմ ձեզ Պուտինի ասածը, որ բաց է շփումների և երկխոսությունների համար։ Սակայն դա մեր դիրքորոշումն է և այն քաչ հայտնի է աշխարում։ Մնացածը եկեք սպասենք կոնկրետ գործողությունների, ասել է Պեսկովը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը նաև նշել է, որ ԱՄՆ նախագահի ընտրությունների վերաբերյալ Ռուսաստանի նախագահի առաջին արձագանքի մասին ասելիք չունի։ ԱՄՆ նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբի խոսնակ Քերոլայն Լևիտը չի կարծում, որ Թրամփը վաղաժամ կհայտարարի ընտրությունների արդյունքները։ Չեմ կարծում, որ դա տեղի կունենա, ես դա թողնում եմ նրան և վստահում եմ, որ նա կհայտարարի հաղթանակի մասին և ելույթ կունենա իր կողմնակիցների հետ կրկին համապատասխան ժամանակին, ասել է Լևիտը NBC News-ի այն հարցինի պատասխան, թե արդյոք նա կարող է երաշխավորել, որ Թրամփը չի հայտարարի ընտրությունների արդյունքների մասին նախատեսված ժամանակից շուտ։ Ավելի վաղ CBS-ը հղում անելով աղբյուրներին հայտնել էր, որ Թրամփի նախընտրական շտաբը քննարկել է հանրապետականի նախագահական ընտրություններում իր հաղթանակի մասին ձայների հաշվարկի ավարտից շատ առաջ հայտարարելու հնարավորությունը։ 2020 թվականին Թրամփը հայտարարել է ընտրություններում իր հաղթանակի մասին ամերիկյան լրատվամիջոցների կողմից արդյունքների հրապարակումից շատ առաջ։ Նախագահական մրցավազքի հաղթողն այն ժամանակ ամերիկայի ներկայիս առաջնորդ դեմոկրատ Ջո Բայդենն էր։ ԱՄՆ նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը պնդել է, որ Փենսիլվանիա նահանգում նախագահական ընտրությունների ժամանակ տեղի ունեցել զանգվածային խաբեություն։ Շատ են խոսում Ֆիլադելֆիայում զանգվածային խաբեության մասին, իրավապահ մարմինները գալիս են, սոցցանցում գրել է նախագահի թեկնածուն։ Սակայն նահանգի ոստիկանությունն ու շրջանային դատախազ Լարի Կրասները հելքել են դա, ընդգծելով, որ Թրամփի պնդումներն անհիմն են։ Հանրապետական կուսակցությունից ԱՄՆ նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփն առաջատար է 7 տատանվող նահանգներից 6-ում, որոնցում քվեարկության արդյունքը, ինչպես սպասվում է, կորոշի պետության ղեկավարի ընտրությունների արդյունքները։ Տիգրան Մեծիանվան ռազմամարզական հատուկ վարժարանի մարզադահլիճն է ընդամենը ամիսներ առաջ։ Հենց այստեղ էին ռազմական ոլորտի ապագա մասնակետները մարզվում և ֆիզիկական պատրաստվածության դասերն անցկացնում։ Սա նույն մարզադահլիճն է արդեն նորոգումից և վերազինումից հետո։ Հին պայմաններից հետ կանգամ չի մնացել։ Երեխեքը իմացան, որ զալը սարքվելու է, համալրվելու է մարզասարքերով, ասես բան էին անում, բայց հետո որ եկան տեսան, այս վիճակով իրանց ուրախությունը անսահման էր։ Կապիտալ նորոգման արդյունքում փոխվել են մարզադահլիճի պատուհաններն ու դռները։ Նորոգվել է առաստաղը, հատակը կահավորվել է ռետինե հատուկ ծածկույթով։ Անցկացվել է ջեռուցման համակարգ, մարզադահլիճը համալրվել է ժամանակակից մարզագույքով։ Հիմա արդեն ամառ թե ձմեր վարժարանի սաները կմարզվեն միջազգային չափորոշիչներին համապատասխան պայմաններում։ Սենց հարմարություններ չկար, հարմարություն վաբշը չկար, չեմ կարացել պարապեմ ինքսինս, տուրնիկով գետնի ջիմ, բայց հիմա որ հարմարություն կա, շատ ոգեշնչված պարապում եմ։ Մեկ-մեկ պարապում էի, մեկ-մեկ չէ, բայց հիմա որ ժամ կա, ամեն ինչ կա, որ վիսերտե գալիս են։ Թեկուզ որ հոգնած լինես, մեկա ցանկությունը մեծ է գալու, պարապելու, վազելու, մարզվելու, ֆիզիկական ուժը մեծացնելու համար։
Սահել Արամ Մանուկյանի անվան մարզառազմական մասնագիտացված վարժարանի մարզադահլիճն է կրկին ամիսներ առաջ։ Որպես պահեստ օգտագործվող տարածքը նոր օգման արդյունքում վերափոխվել դարձել է մարզասրահ, համալրված համապատասխան մարզագույքով։ Ես երկար տարիներ անգամ զբաղվել եմ սպորտով նման դահլիճ, ասենք մեր տարիներում մենք էլ չենք ունեցել, չենք տեսել։ Երեխեքի համար ամեն մկանը զարգացնելու համար ամեն մի տեսակի գործիք կա։ Վարժարանի բակում կայանած երկու նոր ավտոբուսներն էլ կապահովեն երեխաների անվտանգ տեղափոխումը վարժարանից դեպի տուն և հակառակ ուղղությամբ։ Հանգստյան օրերին երեխաներին տուն հասցնելու համար մինչև այս պահը վարժարանն օգտվում էր տաքսիների ծառայություններից։ Տրանսպորտը կա, մենք ունենք վարորդ, մեր վարորդը կտանի, կհասցնի նպատակակետ, երեխաներին ընդդեղից ամեն մեկ իր ճանապարհները կունենան։ Նորոգված և կահավորված երկու մարզադահլիճներն ու ավտոբուսները Կարեն Վարդանյանի նվերն են ռազմամարզական կրթօջախներին։ Բարերարն այցելել է Տիգրան Մեծի անվան ռազմամարզական վարժարան բարեփոխված պայմաններին ծանոթանալու նպատակով։ Տնօրինությունը Կարեն Վարդանյանին ներկայացնում է մարզասարքերից յուրաքանչյուրի կարևորությունը։ Կարեն Վարդանյանի այս ծրագրի իրականացումը շատ կարևոր էր մեզ համար և կարող եմ ասել վարժանի թերևս 29 տարվա պատմության մեջ սա ամենամեծ ներդրումներից է։ Կարևորելով առողջ ապրելակերպը մեր մատաղ սերնդի զարգացման համար, այս մարզասարքերով հնարավոր է ունենալ ավելի ուժեղ սերունդ։ Վարժարանում վստահեցնում են, նոր պայմաններում ապագասաներն իրենց ֆիզիկական պատրաստվածությունը կատարելագործելու հնարավորություն կունենան։ Երկու վարժարանների մարզադահլիճները նորոգելու և 208 միավոր մարզագույքով կահավորելու, ինչպես նաև ձեռքբերված 3 ավտոբուսի համար բարերար Կարեն Վարդանյանը տրամադրել է 119 միլիոն դրամ։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, առաջարկում եմ մնալ մեր եթերում և հետևել նաև եղանակային կանխատեսումներին։